Good afternoon, and thank you for joining me for our 8th virtual town hall. I apologize for the delay in the start time, but I'm very glad to be able to be with you today. Բարև ձեզ, սա արդեն մեր 8-րդ վիրտուալ հանդիպումն է, մի փոքր ուշացումով սկսեցինք, ինչի համար ներողություն եմ խնդրում, մեկ անգամ եւս ուզում եմ ասել, որ անչափ ուրախ եմ ձեզ հանդիպել, ձեզ հետ զրուցել այժմ. And since our last call in May, the situation related to COVID-19 continues to evolve, and I hope this call provides useful information on some of the changes taking place. Մեր վերջին հանդիպումը վիրտուալ մայիսին էր եւ այդ ժամանակվանից ի վեր COVID-ի հետ պայմանավորված իրավիճակում զարգացումներ են տեղի ունեցել եւ կարծում եմ այս պահին իրավիճակի վերաբերյալ բավականին մանրամասներ կան, որոնց մենք կարող ենք այժմ անդրադառնալ. Let me also wish everyone a belated happy 4th of July. Ուշացումով ուզում եմ բոլորիդ նաեւ շնորհավորել հուլիս 4-յան տոնի արդիվ. And I hope that you were able in some way to celebrate with family and friends the 244th anniversary of the founding of our country. Հուսով եմ, որ դուք ձեր ընտանիքներով, ընկերներով, բարեկամներով հնարավորություն ունեցաք նշել մեր երկրի հիմնադրման 244-րդ տարեդարձը. This year, the embassy's celebration was a virtual 4th of July celebration. Այս տարի դեսպանության միջոցառումը նույնպես վիրտուալ միջոցառում էր. And if you haven't seen the 4th of July program, please check out our Facebook page where you can see everything from my remarks and the foreign minister's remarks to some wonderful segments with alumni as well as a great fireworks program. Եվ եթե դուք հուլիսի 4-ին հնարավորություն չեք ունեցել հետևել դեսպանության վիրտուալ հուլիս 4-յան միջոցառմանը, ապա այժմ կարող եք դա անել, այցելեք մեր Facebook-յան էջը եւ այնտեղ կարող եք գտնել այդ տոնակատարությունը, որի կազմում ընդգրկված էին խոսքեր, իմ խոսքներ այնտեղ, արտգործնախարարի շնորհավորական ուղերձներ Հայաստանի, կային հետաքրքիր դրվագներ մեր ծրագրերի շրջանավարտների կողմից շնորհավորական ուղերձներով եւ մինչեւ իսկ տոնական հրավառություն վիրտուալ ձևով ներկայացված էր. And with limited options for travel and visiting loved ones or welcoming family and friends here, I realize this summer is likely a very different summer for many of you. Եվ այժմ երբ ճանապարհորդությունների հնարավորությունները սահմանափակված են, մենք հնարավորություն չունենք այցելել, տեսնել մեր սիրելիներին, մեր հարազատներին, կարծում եմ այս տարվա ամառը բոլորիս համար շատ բոլորովին այլ է, շատ է տարբերվում նախորդներից. The embassy remains open, although we are still on minimal staffing, but nevertheless, your health and security are our top priority, and we have our team here ready to assist American citizens. Դեսպանությունը շարունակում է աշխատանքը, չնայած մենք աշխատում ենք նվազագույն անձնակազմով, բայց ուզում եմ ձեզ հավատացնել, որ ձեր առողջության, անվտանգության հարցերը մեզ համար մնում են թիվ 1 գերակայություն եւ մենք միշտ պատրաստ ենք ձեզ օգտակար լինել. As in previous meetings, I will provide an update on the situation in the United States and in Armenia and address any questions you have, and you can submit questions via the chat function at any time. Ինչպես եւ մեր նախորդ հանդիպումների ժամանակ ես կներկայացնեմ տվյալներ Հայաստանի եւ Միացյալ Նահանգներում տիրող իրավիճակի վերաբերյալ ու կպատասխանեմ ձեզ հետաքրքրող հարցերին. Ուզում եմ հիշեցնել, որ այժմ մեր այս զրույցի ընթացքում chat ֆունկցիայի միջոցով դուք կարող եք ձեր հարցերը ուղղել մեզ. For any questions after the call, please reach out to our American Citizen Services team via email at ACS Yerevan at state.gov or call 374
494585. Եվ այս հանդիպումից հետո, եթե հարցեր լինեն, այդ հարցերը կարող եք ուղարկել ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնին էլեկտրոնային փոստով, որի հասցեն է ACS Yerevan Shnik State.gov, կամ կարող եք զանգել 374 10 49 45 85 հեռախոսահամարով։ Additionally, while this call is focused on ACS issues, given the ongoing suspension of routing visa services at all U.S. embassies and consulates around the world, I also wanted to share the contact information for our visa teams. Եվ չնայած մեր այս հանդիպման ընթացքում մեր հիմնական ուշադրության կենտրոնում ամերիկյան քաղաքացիներին առնչվող հարցերն են, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ վիզաների տրամադրումը մեր բոլոր դեսպանատներում այս պահին կասեցված է, ես ուզում եմ նաև մեր վիզաներով զբաղվող թիմերի կոնտակտային տվյալներ փոխանցել։ For questions related to non-immigrant visas, including any questions about student visas, please contact our non-immigrant visa team at CONS, Yerevan, that's all one word, at state.gov. Ոչ ներգաղթային վիզաների հետ կապված հարցերով, ուսանողական վիզաների հետ կապված հարցերով կարող եք ձեր հարցերն ուղղել մեր ոչ ներգաղթային վիզաների բաժնին, էլեկտրոնային փոստով նրանց ուղարկելով գրություն, հասցեն հետևյալն է Cons Yerevan Shnik State.gov, Cons Yerevan-ը մեկ բառի տեսքով։ For questions related to immigrant visas or green cards, please contact our immigrant visa team at IV Yerevan, all one word, at state.gov. Ներգաղթային վիզաների հետ կապված հարցերով, green card-երին առնչվող հարցերով կարող եք ձեր հարցերը ուղղել մեր ներգաղթային վիզաների բաժնին, որոնց էլեկտրոնային փոստի հասցեն է IV Yerevan, մեկ բառ, Shnik State.gov. So let me turn now to some updates with respect to the status of COVID-19 in the United States and Armenia. Այժմ որոշակի տվյալներ ներկայացնեմ նոր կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի վերաբերյալ Միացյալ Նահանգներում եւ Հայաստանում։ According to the CDC, there are over 3.3 million confirmed cases of COVID-19 in the United States as of today. Միացյալ Նահանգների հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնների տվյալներով այս պահի դրությամբ նոր կորոնավիրուսով հաստատված դեպքերի թիվը Միացյալ Նահանգներում կազմում է 3.3 միլիոն։ As of today, there are 33,005 confirmed cases in Armenia, 21,384 confirmed recoveries, and 592 confirmed deaths. Իսկ Հայաստանում այս պահի դրությամբ հաստատված դեպքերի թիվը կազմում է 33005, առողջացել ապաքինվել են 21384 հոգի, իսկ մինչ օրս գրածված մահերի թիվը կազմում է 592. You can find this information on the embassy webpage. Look for our COVID-19 page, which we update daily with the new information. Այս տեղեկությունները դուք կարող եք դեսպանատան կայքում գտնել, այդ էջը ամենօրյա կտրվածքով թարմացվում է, մեր էջում փնտրեք COVID-19 հատվածը։ Earlier this week, the Armenian government extended the state of emergency through August 12th, 2020. Այս շաբաթ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից արտակարգ դրության ռեժիմը երկարաձգվեց մինչև օգոստոսի 12-ը։ While many of the prior restrictions under the state of emergency, like restrictions on freedom of movement, were lifted in May, I want to remind you all that there are still important requirements in place to protect public health that you should follow. Չնայած սահմանափակումներից շատերը դերևս մայիսից, օրինակ տեղաշարժի սահմանափակումը հանվել էր, սակայն արտակարգ ռեժիմով պայմանավորված կան նաև շատ կարևոր նախազգուշական միջոցներ, որոնց կիրառումը պարտադիր է եւ շատ մեծ նշանակություն ունի հանրային առողջության պահպանման տեսանկյունից եւ ձեզ ես հորդորում եմ հետեւել դրանց խստիվ.
All individuals are required to wear face masks in public places, spaces, including in stores and on public transport, or risk potential fines of upward of 10,000 drams or roughly $20. Բոլոր քաղաքացիներից, բոլոր անձանցից պահանջվում է հանրային վայրերում դիմակներ կրել։ Դիմակների կրումը պահանջվում է նաև հանրային տրանսպորտում, խանութներում։ Նրանք, ովքեր դիմակ չեն կրում, կարող են տուգանվել 10,000 դրամի չափով, որը մոտավորապես 20 ամերիկյան դոլար է կազմում։ I want to make sure you are all aware of that requirement and encourage everyone to follow it. Կարծում եմ այդ պահանջի մասին բոլորդ գիտեք եւ հորդորում եմ, որպեսզի այդ պահանջը բոլորիդ կողմից կատարվի։ Wearing face masks is very much in line with the recommendations of public health experts across the globe. Դիմակ դնելու պահանջը սա կարծես այն պահանջն է, որ աշխարհի տարբեր ծայրերում փորձագետների կողմից խորհուրդ է տրվում այս պահին։ Many businesses also require patrons to undergo a temperature check to monitor for symptoms of COVID-19. Որոշ տեղեր մուտք գործելու համար այդ կարող է պահանջվել, որպեսզի այցելուների ջերմաչափում իրականացվի։ Please remain at home if you are experiencing any of the COVID-19 symptoms. Եթե COVID-19-ի ախտանշաններից որևէ մեկը նկատվում է ձեզ մոտ, խնդրում եմ մնալ տանը։ You can also find a list of English-speaking medical providers on the embassy webpage. Անգլերենին տիրապետող բուժանձնակազմի մասին տվյալներ դուք կկարողանաք գտնել դեսպանության վեբկայքում։ Our ACS team is continuing to provide emergency appointments for US citizens. Մեր ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժինը շարունակում է ամերիկյան քաղաքացիների հետ անհետաձգելի հարցերի հետ կապված հանդիպումներ նշանակել։ And as we ensure the safety of US citizens and our staff, anyone coming to the embassy for an ACS appointment must wear a mask. Եվ որպեսզի մեր աշխատակիցների անվտանգությունը ապահովված լինի, մենք պահանջում ենք, որ այս նպատակներով դեսպանություն եկող մուտք գործող ցանկացած անձնավորություն դիմակ ունենա։ Կրի։ Individuals without a mask will not be allowed to enter the embassy and will have to reschedule their appointment. Դիմակ չդրած անձանց թույլ չի տրվի մուտք գործել դեսպանատուն եւ նրանք ստիպված կլինեն իրենց այդ պայմանավորվածության փոխարեն նորը նշանակել։ Our ACS team also continues to provide limited appointments for services. Մեր ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժինը նաև ծառայությունների մատուցման սահմանափակ աշխատանքներ է իրականացնում։ And as of this Monday, you can book these appointments online. Եվ այս երկուշաբթի օրվանից սկսած առցանց դուք կկարողանաք հերթագրվել այդ ծառայությունների համար։ To find information about our services, go to the US Citizen Services webpage on the embassy website. Որպեսզի մանրամասներ իմանաք մատուցվող ծառայությունների մասին, ապա այցելեք դեսպանության կայքեջը եւ բացեք ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժինը։ I also want to share that the passport processing agencies in the United States have resumed limited operations. Ուզում եմ նաև նշել, որ Միացյալ Նահանգներում անձնագրեր ապահովող ընկերությունները սահմանափակ քանակությամբ վերսկսել են իրենց գործունեությունը։ Unfortunately, due to disruptions in shipping and a backlog of applications, we continue to experience delays in receiving new passports. So please plan accordingly. Սակայն շարունակվում են խնդիրները, դժվարությունները առաքումների հետ կապված ու նաև կուտակված դիմումների մեծ քանակության հետևանքով դերևս ուշացումներ, ձգձգումներ լինում են այս հարցում, խնդրում եմ այս հանգամանքը նկատի ունենալ։ If you have an urgent need to travel and your passport is expired or soon to expire, please contact our ACS team to discuss your case. Եթե ճանապարհորդելու անհետաձգելի անհրաժեշտություն կա եւ ձեր անձնագիրը արդեն ժամկետը լրացել է կամ շատ քիչ է մնացել ժամկետը լրանալուն, ապա կապնվեք մեր ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնի հետ եւ քննարկեք այդ հարցը։
As we are well into the summer, I know many of you continue to have questions about flights and travel. Քանի որ այժմ ամռան եռուն շրջանն է, վստահ եմ ձեզնից շատերի մոտ չվերթների, ուղևորությունների մասին հարցեր կան։ At present, the only route operating from Yerevan is to Minsk on Belavia Belarusian Airlines. Այս պահին Երևանից մեկնող միակ չվերթը դեպի Մինսկ չվերթն է, որը իրականացվում է Բելավիայի կողմից, բելարուսական ավիաուղիների։ From Minsk, there are options for onward travel to European hubs with flights to the United States. Մինսկից արդեն հնարավորություններ կան մեկնել եվրոպական խոշոր կենտրոններ եւ այնտեղից ուղևորվել Միացյալ Նահանգներ։ Many commercial airlines continue to push back potential restart dates to late summer or fall. Շատ ավիափոխադրող ընկերություններ, մասնավոր ընկերություններ կարծես անդադ հետաձգում են իրենց կանոնավոր չվերթները վերսկսելու սկիզբը, ամռան վերջ կամ աշնան սկիզբ, այժմ արդեն դա են ասում։ For those of you interested in returning home, I encourage you to examine your options and make any necessary arrangements with the airlines. Նրանք ովքեր կարիք ունեն վերադառնալ հայրենիք, առաջարկում եմ, որպեսզի դուք ուսումնասիրեք, տեսնեք ինչ հնարավոր տարբերակներ կան եւ անմիջականորեն կապի մեջ լինեք ավիափոխադրող ընկերության հետ։ While the embassy has no plans for additional chartered flights, we will continue to share information on commercial flights. Դեսպանությունը չարտերային չվերթ կազմակերպելու ծրագրեր չունի այս պահին, սակայն մենք կշարունակենք կոմերցիոն չվերթների մասին տեղեկությունները ներկայացնել ձեզ։ Earlier this week, the interim honorary consul of Iceland and Armenia, in coordination with Iceland Airways, operated a charter flight from Yerevan to Los Angeles. Այս շաբաթ Իսլանդիայի պատվավոր հյուպատոսը Հայաստանում կազմակերպել էր չարտերային չվերթ Երևանից Los Angeles. This Friday, Iceland Airways will provide a second charter flight from Yerevan to Los Angeles via Boston. Այս շաբաթ այս իսլանդական ավիաուղիները եւս մեկ չվերթ իրականացնի Երևանից Los Angeles Boston կանգառով. Any U.S. citizens interested in Friday's flight should contact a local travel agency as soon as possible. Ուրբաթ օրն է նախատեսված այդ չվերթը, եթե կան մարդիկ, որոնք հետաքրքրված են, պետք է տեղական ընկերությունների հետ կապ հաստատեն. When traveling, please check the relevant country and airport guidelines for information on transit, visas, and restrictions or requirements related to COVID-19. Երբ ճանապարհորդում եք, անպայման դիտարկեք, ծանոթացեք պայմաններին այն օդանավակայաններում, այն երկրներում, որոնք ձեզ համար հանդիսանելու են տրանզիտ տարածք, կապված դիտարկեք նաև հարցերը այդ երկրներում կապված վիզաների հետ, ինչպես նաև այն պահանջներն ու պայմանները, որ սահմանված են տվյալ երկրում, տվյալ օդանավակայանում COVID-19-ի հետ կապված. On July 1st, the European Union announced limits on entry by individuals residing in countries who do not meet certain COVID-19 related criteria. Հունիսի 1-ին Եվրամիության կողմից որոշակի պայմաններ նախանշվեցին որոշակի երկրների քաղաքացիների վերաբերյալ. As of now, neither the United States nor Armenia is on the list of countries from which the European Union is accepting tourists. Այս պահին ոչ Միացյալ Նահանգները, ոչ Հայաստանը չեն գտնվում այն երկրների ցանկում, որտեղից զբոսաշրջիկների մուտքը դեպի Եվրոպական միության երկրներ բաց է. Finally, I also want to remind our community that 2020 is an election year. Եվ նաև ուզում եմ մեր համաերկրացիներին, իմ հայրենակիցներին հիշեցնել, որ 2020 թվականը մեր երկրում ընտրական տարի է. You can find information on the steps you need to take to ensure your vote is counted on our embassy webpage. Go to the U.S. Citizen Services page and select the topic voting. Եվ այն քայլերի մասին, որոնք անհրաժեշտ են ձեռնարկել, որպեսզի ձեր ձայնը ձեր քվեն ընտրություններում չկորչի, տեղեկություններ դուք կարող եք գտնել դեսպանատան վեբկայքում, մուտք գործելով ամերիկյան քաղաքացիների բաժնի հատվածը եւ voting ենթավերնագրի ներքո.
To learn more about overseas voting, you can also visit the website for Federal Voting Assistance Program. That's fvap.gov. Եվ եթե ցանկանում եք ավելի մանրամասն տեղեկություններ իմանալ, թե երկրից դուրս գտնվող մարդիկ ինչպես կարող են քվեարկել, մասնակցել ընտրություններին, ապա այդ ինֆորմացիան կարող եք գտնել fvap.gov կայքում։ The Federal Voting Assistance Program website has information on state deadlines to request and submit your ballot, and details on whether your state allows email or fax submission of voting materials. Այդ կայքը ընտրությունների աջակցության դաշնային կենտրոնինն է եւ այնտեղ դուք կգտնեք տեղեկություններ թե յուրաքանչյուր նահանգում երբ է վերջնաժամկետը քվեն ներկայացնելու եւ արդյոք քվեն ձեր ձայնը կարող եք ներկայացնել էլեկտրոնային փոստի միջոցով կամ ֆաքսիմիլային կապի միջոցով այդ բոլոր տեղեկությունները մանրամասները հենց այնտեղ դուք կկարողանաք ճշտել. As in previous election years, the U.S. Embassy maintains a secure ballot box where you may drop off voting-related forms for shipment to the United States. Ինչպես եւ նախորդ տարիներին, այստեղ մենք ունենք արգղիկ, որի մեջ դուք կարող եք թողնել ընտրական անհրաժեշտ փաստաթղթերը, դրանք հետագայում դեսպանության կողմից Միացյալ Նահանգներ առաքելու նպատակով. However, due to COVID-19 disruptions in shipping, mail services from the embassy are sporadic and may take much longer than usual. Սակայն հաշվի առնելով այս կորոնավիրուսով պայմանավորված իրողությունները, փոստային առաքումների ձգձգումները, այս տարի այդ փաստաթղթերի առաքումը կարող է ավելի երկար տևի, քան սովորաբար դա լինում էր. So I encourage you to act as early as possible on your voting plans. Ես ուստի խնդրում եմ, որպեսզի ընտրությունների հետ կապված, ձեր քվեարկության հետ կապված որոշումները, քայլերը հնարավորինս շուտ նախաձեռնեք. If you have an imminent deadline, there are some alternatives such as DHL. Եթե վերջնաժամկետ կա սահմանված, ապա ինչ տարբերակներից է հնարավոր օգտվել, DHL ծառայությունն է գործում. However, the responsibility for a commercial mailing option is up to you. Սակայն դա կոմերցիոն ծառայություն է եւ յուրաքանչյուր ոք իր հայեցողությամբ է որոշում օգտվել թե չօգտվել այդ ծառայությունից. 30 U.S. states do allow email or fax submission of ballots, but please review the information on the Federal Voting Assistance Program website to find out about the requirements for your state. 30 նահանգներում ընդունվում են էլեկտրոնային փոստով եւ ֆաքսի միջոցով ուղարկված քվեաթերթիկները, սակայն խնդրում եմ այդ ընտրողների աջակցության դաշնային ծրագրի կայքում անպայման ստուգել եւ համոզվել, որ ձեր նահանգը հենց այդ նահանգներից մեկն է, որ ընդունում է. If you have any questions on voting, please contact our ACS team. Եթե հավելյալ հարցեր կունենաք ընտրությունների հետ կապված, կարող եք կապ հաստատել մեր ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնի հետ. We will also be hosting a special Ask the Consul session later in July on the topic of voting. Մենք նաև հուլիսին ավելի ուշ հարցրեք հյուպատոսին խորագրով քննարկում կունենանք, որտեղ դուք կկարողանաք ընտրությունների հետ կապված հարցերը ուղղել հյուպատոսին. Before we get to questions, let me also just review the resources that we have available. Մինչ ձեր հարցերին անդրադառնալը ուզում եմ մեկ անգամ եւս նշել, թե տեղեկությունների համար ինչ աղբյուրներ, ռեսուրսներ ենք մենք խորհուրդ տալիս օգտագործել. The U.S. Embassy web page provides information on COVID-19, and I encourage you to check the State Department's travel advisory page at travel.state.gov. Եվ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության կայքեջում դուք կարող եք գտնել COVID-19-ի վերաբերյալ տեղեկություններ, նաև ճամփորդական հարցերի ուղևորությունների հետ կապված մանրամասները կարող եք գտնել ԱՄՆ պետքարտուղարության
travel.state.gov կայքում։ I also encourage U.S. citizens traveling in Armenia to enroll in STEP, the Smart Traveler Enrollment Program. Հայաստանում գտնվող ամերիկյան քաղաքացիներին ես նաև հորդորում եմ, առաջարկում եմ անպայմանորեն գրանցվել STEP համակարգում։ This allows us to provide information via email and text message, and most importantly, allows us to reach you in an emergency. Այս համակարգը թույլ է տալիս, որ մենք օպերատիվ կերպով էլեկտրոնային փոստի եւ տեքստային հաղորդագրությունների միջոցով ձեզ տեղեկություններ փոխանցենք, ու սա նաև հնարավորություն է, որպեսզի անհետաձգելի դեպքերում կարողանանք արագ կապ հաստատել ձեզ հետ։ The CDC's webpage remains an excellent source for guidance on health-related issues. Առողջության հետ կապված հարցերի մասով գերազանց տեղեկություններ կկարողանաք գտնել Միացյալ Նահանգների հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնի CDC-ի կայքում. And for guidance related to taxes and stimulus payments connected to COVID-19, please check our ACS webpage under the heading Internal Revenue Service to find additional information on taxes and a link to the IRS webpage on economic impact payments. Իսկ հարկերի եւ COVID-19-ով պայմանավորված պետական աջակցության մասին տեղեկություններ ստանալու համար դուք կարող եք ամերիկյան քաղաքացիների սպասարկման էջից դիտարկել ներքին եկամուտների ծառայության բաժինը, այնտեղից մուտք գործել Միացյալ Նահանգների ներքին եկամուտների ծառայության կայքը եւ անհրաժեշտ տեղեկությունները ստանալ հարկերի եւ պետական աջակցության ծրագրերի մասին։ So let me turn to the question portion of our town hall. And we did receive a few questions in advance, so I will start with those. But again, we have the chat function available if you have questions that you want to submit as we are conducting the town hall. Այժմ ես կանդրադառնամ ձեր հարցերին, այո, մենք որոշ հարցեր նախապես ստացել ենք, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ այս պահին մինչ մենք զրուցում ենք, դուք կարող եք նաև chat ֆունկցիայի միջոցով ձեր հարցերը ուղղել մեզ, որոնց մենք սիրով կանդրադառնանք։ So the first question is, where can I find information on voting? Առաջին հարցը, որտեղ կարող եմ տեղեկություններ գտնել քվեարկության ընտրության մասին։ You can find information on voting, including how to send in your federal postcard application to request your ballot on the embassy webpage. Տեղեկություններ քվեարկության մասին եւ նաեւ ինչպես դիմում ներկայացնել, որպեսզի ձեզ քվեաթերթիկը ստանաք, կարող եք գտնել հենց դեսպանության կայքում. Go to U.S. Citizen Services, then select voting from the list of federal programs at the bottom of the page. Մուտք գործեք դեսպանատան կայքի ամերիկյան քաղաքացիների բաժնինը եւ այնտեղից ընտրեք voting մասը. And as I mentioned earlier, the Federal Voting Assistance Program website, fvap.org, also provides extensive information state by state on deadlines and process. Եվ ինչպես ավելի վաղ նշեցի, ընտրողների աջակցության դաշնային ծրագրի կայքը fvap.org կայքը նույնպես շատ համապարփակ տեղեկություններ է ներկայացնում ըստ նահանգների եւ կարող եք բոլոր մանրամասները հենց այնտեղից էլ ճշտել. Another voting related question is, can I bring my stamped ballot to the embassy given the extraordinary circumstances this year due to COVID-19? Հաջորդ հարցը, որը նույնպես ընտրությունների հետ է կապված, կարող եմ արդյոք ես իմ ծրարված քվեաթերթիկը բերել եւ հանձնել դեսպանատուն հաշվի առնելով COVID-19-ի հետ կապված իրավիճակը. There is a secure box located at the embassy entrance where you may submit voting materials, including ballots. Դեսպանատան մուտքի մոտ ապահով արկղ նախատեսված է եւ ընտրությունների հետ կապված փաստաթղթերը, այդ թվում ձեր քվեաթերթիկը դուք հնարավորություն ունեք թողնել այդ արկղում. However, the impact of COVID-19 on the embassy's mail service has
led to delays and sporadic services. Սակայն նոր կորոնավիրուսով պայմանավորված նաև դեսպանատան փոստային առաքումների հարցում էլ նկատվում են ձգձգումներ, ոչ կանոնավոր կերպով են այդ առաքումները իրականացվում. So if you are looking at a very short deadline in particular, I encourage U.S. citizens to explore other options such as DHL in order to meet a very short deadline. Սակայն եթե ունեք վերջնաժամկետ եւ դա շատ կարճ վերջնաժամկետ է, շատ քիչ օրեր են մնացել մինչ այդ փաստաթուղթերի ներկայացումը, ապա խորհուրդ կտամ դիտարկել առաքման այլ կոմերցիոն տարբերակներ, օրինակ DHL-ի ծառայությունների միջոցով. The next question is a travel-related question. Are there currently any countries in Europe which will allow U.S. citizens to enter with or without a 14-day quarantine? Հաջորդ հարցը վերաբերվում է ուղևորություններին, կա որևէ եվրոպական երկիր, որտեղ թույլատրվում է ամերիկյան քաղաքացիներին մուտք գործել 14 օրյա ինքնամեկուսացման պայմանով կամ առանց դրա. So as I mentioned earlier, the European Union implemented a new entry restriction on July 1st that includes standards for entry. Ինչպես ավելի վաղ նշեցի, հուլիսի 1-ին Եվրամիության կողմից նոր սահմանափակումներ են գործարկվել, դա հենց կիրառվում է այդ պահից սկսած. And at this time, neither the United States nor Armenia meets the criteria for entry into the European Union. Եվ այդ նոր ստանդարտների համաձայն ոչ Միացյալ Նահանգների, ոչ Հայաստանի քաղաքացիները այս պահին Եվրոպական միության երկրներ չեն կարող մուտք գործել. We understand this list will be reevaluated every 2 weeks. And each EU member state is free to determine how to implement these restrictions. Ինչքանով որ մենք տեղյակ ենք, այս ցուցակը երկրների երկու շաբաթը մեկ վերանայվելու է եւ Եվրամիության անդամ յուրաքանչյուր երկիր ունի նաեւ այս ստանդարտների կիրառման, սահմանափակումների կիրառման մասով որոշակի հայեցողականություն. If you are contemplating travel, I strongly suggest researching entry restrictions for that country and checking the COVID-19 webpage maintained by the U.S. Embassy in the countries you are considering for travel. Եթե մտադիր եք մեկնել որևէ երկիր, ապա ես խորհուրդ եմ տալիս անպայման ճշտել, թե մուտքի ինչպիսի սահմանափակումներ են գործում տվյալ երկրում, եւ այդ հարցում ձեզ համար նաեւ օգտակար կարող է լինել տվյալ երկրում Միացյալ Նահանգների դեսպանության կայքը. Turning to recent events, the next question we received was, what is your understanding of the situation on the border between Armenia and Azerbaijan? Եվ այս օրերի իրավիճակը հաշվի առնելով մեր ստացած հաջորդ հարցը վերաբերում է հայ-ադրբեջանական սահմանին, ինչ գնահատական ենք տալիս մենք, ինչ ենք մտածում այդ իրավիճակի վերաբերյալ. So the latest information that I have is that I think for more than 12 hours now, we have seen a period of quiet after the recent days of exchange of fire between Armenia and Azerbaijan. Ամենավերջին տեղեկությունները, որ կան, հետևյալն են, որ ավելի քան 12 ժամ արդեն համեմատաբար հանգիստ իրավիճակ է, եւ մինչ այդ նախորդ օրերին եղել էին փոխհրաձգություն հայկական եւ ադրբեջանական կողմերի միջև. This is a developing situation. It is continuing to unfold, and we will, through the ACS team,
try to share additional information on the circumstances near the border, what that means for U.S. citizens in Armenia as soon as possible via the mascot message. Եվ սա փոփոխվող իրավիճակ է եւ մենք ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնի միջոցով ամերիկյան քաղաքացիների հետ կապի մեջ կլինենք ներկայացնելով տեղեկություններ զարգացումների մասին, ինչպես նաև նշելով թե ինչ դա կարող է նշանակել այստեղ գտնվող ամերիկյան քաղաքացիների համար, մենք ձեզ հետ կապի մեջ կլինենք մեզ կոդ համակարգի միջոցով. That's all the advance questions that we received. So I'm going to check to see if we've received anything via the chat function. We have one ACS question for you. I've provided a couple of resources, but just to put it out there, the question whether foreigners are still unable to come to Armenia. Եվ սա վերջին հարցն էր, որ մենք ստացել էինք նախապես, իսկ այժմ ինչ հարց ենք ստացել մեր զրույցի ընթացքում, մի հարց կա, որը վերաբերում է ամերիկյան քաղաքացիների սպասարկմանը, եւ ես այնտեղ արդեն նշել եմ որոշ ռեսուրսներ, սակայն նաև հնչեցնենք հարցը, արդյոք այժմ հնարավոր է, որպեսզի օտարերկրացիների մուտք գործեն Հայաստան. I'm going to turn to Ellen Scholl, who is our ACS representative, and ask her to answer that question. Այս հարցին պատասխանելու համար ես խոսքը կտրամադրեմ ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնի մեր գործընկերոջը Էլեն Շոլին. Thank you for the question. Our understanding at this time is that there are still entry restrictions in place for foreigners trying to visit Armenia. Այս պահի դրությամբ մեր ունեցած տեղեկություններով դերևս օտարերկրացիներին Հայաստան մուտք գործելու համար մուտքը Հայաստան սահմանափակված է. There are some exceptions, such as having Armenian family members, of course being a dual citizen, as well as for employees of international organizations and accredited diplomats and consular officers. Կան սակայն որոշ բացառություններն են այն օտարերկրացիները, որոնք ունեն Հայաստանի քաղաքացի ընտանիքի անդամներ, բացառությունը գործում է նաև երկքաղաքացիների համար եւ միջազգային կազմակերպությունների աշխատակիցների ու հավատարմագրված դիվանագետների համար. And finally, for additional questions or to follow up on that topic in particular, would recommend you look at Armenia's Ministry of Foreign Affairs webpage. You can go to their consular section webpage for more information. Եվ այս մասին ավելի մանրամասն տեղեկությունների համար խորհուրդ կտամ այցելել Հայաստանի արտաքին գործերի նախարարության կայքը հյուպատոսական բաժնում ավելի մանրամասն տեղեկություններ կգտնեք. Okay. Well, that's all we have in the way of questions. So let me thank you all again for joining us today. And again, I apologize for the delay in getting started. Այսքանն են հարցերը, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ մասնակցեցիք մեր այս հանդիպմանը, մեկ անգամ եւս ներողություն եմ խնդրում մի փոքր ուշ սկսելու համար. And I encourage you all to continue to reach out to our American Citizen Services team with questions and concerns. Եվ հարցերի մտահոգությունների դեպքում կրկին ուզում եմ հիշեցնել, որ կարող եք կապ հաստատել ամերիկյան քաղաքացիների սպասարկման բաժնի հետ. You can reach them via email acsyerevan@state.gov or call 374-1049-4585. Դուք կարող եք գրել ACS Yerevan շնիկ state.gov էլեկտրոնային փոստի հասցեին կամ զանգել 374 10 49 45 85 հեռախոսահամարով. So please stay in touch, stay safe and stay healthy. Կշարունակենք կապի մեջ լինել, առողջ եղեք, ապահով եղեք. Thank you. Շնորհակալություն.